Սիրելի հայրենակիցներ, այսօր խոսելու եմ համընդհանուր հայտարարագրման ինստիտուտի մասին, որը այդքան գովում, գովերքում և փառաբանում է այս իշխանությունը։ Հիմա հերթով նախ հիշեցնեմ, որ երեկ Հայաստան խմբակցությունը առաջարկել էր չեղարկել հայտարարագրման ինստիտուտը և իշխող քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը բնականաբար մերժեց մեր այդ առաջարկությունը։ Այս ընթացքում մենք բազմիցս ներկայացրել ենք, թե ինչ է սպասվում Հայաստանի Հանրապետության մեր այն քաղաքացիներին, որոնցից ոմանք գուցե այսօր ոգևորված են 100,000-ական դրամների ետ վերադարձով հայտարարագիր լրացնելու դեպքում։ Մենք արդեն զգուշացրել ենք, որ մեր քաղաքացիներին սպառնում է, որ շուտով նրանց տրանսֆերտները հարկվելու է նաև գյուղատնտեսությունը։ Կովը ձեր վաճառելու եք, պետությունը գալու է կանգնելու է ձեր գլխին, ասելու է դե հարկ տուր։ Բայց սա ամենը չի, սիրելի քաղաքացիներ, իշխանությունը ձեր համար անակնկալ է պատրաստել։ Անակնկալ։ Սիրելի քաղաքացիներ, ձեզ ոչ միայն հարկելու են, ձեզ նաև դատելու են։ Հանգիստ, հերթով։ Փետրվարյան մի մշուշոտ օր Եվրասիական ինտեգրման հարցերի հանձնաժողովում, երբ որ զեկույց էր ունենում պետնախագահ պարոն Հակոբյանը, շատ ուղիղ հարց ենք տվել, թե ինչ է սպասվում մեր այն քաղաքացիներին, ովքեր հայտարարագիր չեն լրացնելու։ Պարոն Հակոբյանը ներկայացրեց այն վարչական պատասխանատվությունը, որին ենթարկվելու է քաղաքացին։ Ասում է, դե մի անգամ 5-ից 50,000 դրամով են տուգ անելու, եթե նախազգուշացում է ստանում, դրանից հետո էլի չի լրացնում հայտարարագիրը, ևս տուգանք է լինելու, արդեն կրկնապատկվելու է այդ տուգանքը։ Ասում ենք այսքանը, պարոն Հակոբյան, ասում է այդքանը, մի անգամ էլ կրկնապատկում ու այդտեղ ավարտվում է, բանալի բառը ավարտվում է։ Բայց քանի որ Նիկոլ Փաշինյանը մեզ սովորեցրել է, որ այս իշխանությունների բանավոր խոսքին հավատալ չի կարելի, եւ հիշում եք նաեւ, որ հայտնի հրաժարականների տեքստերը ինքը գրավոր էր ուղարկել պատկան մարմինների ներկայացուցիչներին, սահմանադրական անկախ մարմինների ներկայացուցիչներին, հաջորդ օրը հարցում եմ պատրաստում եւ ուղարկում եմ պետնախագահ Էդվարդ Հակոբյանին։ Ասում եմ, հիշում եք, պարոն Հակոբյան, երեք նիստի ժամանակ, որ ասեցիք տուգանք է լինելու, այդ տուգանքը կրկնապատկվելու է եւ այդտեղ ավարտվում է։ Այդպես է, թե այդպես չի։ Հաստատում եք, թե չեք հաստատում։ Մի ամիս մտածելուց հետո մեր պետնախագահը մի 3 էջով հարկային օրենսգրքի համապատասխան հոդվածներին այնց ծանոթացնում, որոնց ես արդեն տեղյակ եմ, բայց իմ հարցը շատ հստակ է, ասում եմ, այն ինչ որ բանավոր ասեցիր, գրավոր հաստատում ես, եւ ասում է, որ քրեական հետապնդումը բացառելու հնարավորության հարցի վերաբերյալ դիրքորոշում տալը դուրս է Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի իրավասությունների շրջանակներից։ Հիմա դուք կասեք, ինչ քրեական պատասխանատվության մասին է խոսքը եւ մեր սիրելի քաղաքացիները, ովքեր այսքան ժամանակ գիտեին, որ միայն վարչական պատասխանատվություն է սպառնում իրենց, եթե հայտարարագիր չեն լրացնում։ Սիրելի հայրենակիցներ, քրեական օրենսգրքի 444 հոդվածն է, որը սահմանում է, կարդում եմ բառացի, Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված հայտարարագիր ներկայացնելու պարտականություն ունեցող անձի կողմից հայտարարագրում կեղծ տվյալներ ներկայացնելը, հայտարարման ենթակա տվյալները թաքցնելը կամ հայտարարագիր չներկայացնելը, առավելագույնը 3 տարի ժամկետով ազատազրկվում է եւ նաեւ ուզում եմ բառացի կարդալ երկրորդ հոդվածը։ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված հայտարարագիր ներկայացնելու պարտականություն ունեցող անձի կողմից հայտարարագրում կեղծ տվյալ ներկայացնելը կամ հայտարարման ենթակա տվյալը թաքցնելը
որը հանգեցրել է առանձնապես խոշոր չափերով գույքի կամ եկամտի կամ ծախսի չհայտարարման, պատժվում է ազատազրկմամբ 3-ից 6 տարի ժամկետով։ Սիրելի հայրենակիցներ, ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն հանգամանքի վրա, որ առանձնապես խոշոր չափ է համարվում 1 միլիոն Հայաստանի Հանրապետության դրամը գերազանցող գումարը, որ պատկերացնեք, որ այդպիսի ահռելի գումարների մասին չի խոսքը։ Տեսեք, 444 հոդվածը Քրեական օրենսգրքի 444 հոդվածը ասում է հայտարարագիր ներկայացնելու պարտականություն ունեցող անձի կողմից։ Այստեղ չի ասվում, որ խոսքը պաշտոնյայի կողմից հայտարարագիր չներկայացնելու մասին է։ Այսօր բոլորը պարտավոր են, ոչ բոլորը, բայց մեծամասնությունը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների պարտավոր է ներկայացնի հայտարարագիր։ Շատ լավ, պարոն Հակոբյանը, քանի որ չի կարողանում հաստատել իր խոսքը, բանավոր արտաբերած խոսքը, ինչ եմ անում ես, հարցում եմ ուղարկում մեր սիրելի գլխավոր դատախազին։ Ասում եմ տիկին գլխավոր դատախազ ջան, կա քրեական հոդված 444-ը, քանի որ մեր ՊԵԿ-ի նախագահ չի կարողանում պատասխանի այն նույն պնդումները, որոնք անում էր հանձնաժողովի նիստի ժամանակ, չի կարողանում եւս մեկ անգամ վերահաստատի իր խոսքը, խնդրում եմ դուք ասեք, արդյոք մարդը կենթարկվի քրեական պատասխանատվության, եթե հայտարարագիր չլրացնի կամ կեղծ տվյալներ ներկայացնի հայտարարագրում։ Բավականին երկար շարադրում եմ հարցը հոդվածներով եւ այլն, եւ ինչա պատասխանում գլխավոր դատախազությունը։ Այսինքն ինչ պատասխան եմ ստանում ես։ Իդեպ, սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, հարցումը որպես ազգային ժողովի падգամավոր ուղարկել եմ տիկին Աննա Վարդապետյանին, բայց տիկինը չի բարեհաճել պատասխանել հարցմանը։ Հարցմանը պատասխանել է Արդարադատության 3-րդ դասի պետական խորհրդական Եղիազար Ավագյանը։ Ինչ է ասում Եղիազար Ավագյանը ազգային ժողովի, ինչ է ասում Եղիազար Ավագյանը ազգային ժողովի падգամավորի հարցմանի պատասխան, որ ուշադրություն, որ ձեր կողմից բարձրացված հարցի վերաբերյալ դիրքորոշում ներկայացնելը, ուշադրություն եւս մեկ անգամ, դուրս է ՀՀ դատախազության սահմանադրական լիազորությունների շրջանակից հարցման պատասխանը։ Դատախազության հարցման պատասխանը։ Դատախազը ինստիտուտ է, որը հանրային քրեական հետապնդում է հարուցում որևէ անձի նկատմամբ որևէ արարքի համար։ 3 ամիս շարունակ մի պարզ հարցի պատասխան կամ բացառում կամ հաստատում ես այդպես էլ չեմ կարողանում ստանալ։ Արդյոք քրեական հետապնդման են ենթարկվելու մեր այն քաղաքացիները, ովքեր հայտարարագիր չեն լրացնելու կամ սխալ հայտարարագիր են լրացնելու։ Հիմա օգտվելով այս հրաշալի հնարավորությունից, քանի որ մեր երկրի դատախազը, դատավորը, վարչապետը, մսով ճաշի մասնագետը, հեծանվորդը, մեր ամեն ինչը Նիկոլ Փաշինյանն է, հրապարակային ձևակերպում եմ հարցս եւ ակնկալում եմ հստակ պատասխան, շատ հստակ պատասխան եմ ակնկալում։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին դատվելու է հայտարարագիր չներկայացնելու համար, այնպես, ինչպես սահմանում է քրեական օրենսգրքի 444 հոդված։